Tohfeller, Apagayım karan kimle ben kartal konuşuyordum ki ya. De ben hiç bir tane kuruş kantir şu et bitirdim. Bazı bir ankam hiç çilmiyor. Akaray taşı yandı. Evet, akulları yine nazgayın zorlu zamanaki laf çoşni. Akada çiğ tut, sen hiç çesin et, şu resi ye, çörs taramı çeyletin. Bu ay resul evet, şanlıman kaça. Hima gidek inç, et ez vereceğiz bir grafik emin su istalıyız. Yesel hem dira masin. Burası mı artarutun? Artarutun atent. İkisat pırat çil. Hima asen korina ki en pasta bu resul bantum. Kırknakiyiz aveli kiç martka kan tas tari ara. Etel artarutun. Esol bu bantum ammeğ mart çıka etel artarutun. Ayo, abre. Ha, bak etkan, yaz ne eme masen kerpaza. Ne, bu boy vaktin. Etkömez. Bak etkan. Etkömez kedin. Ne eme, bak etel artarutun. Etkan erekha, etkan her ila erekhu kok. En zamana kasın, kaç işte kasın, bertes, bertoveyin. Ամեստը եսկան մարդկա, եպը երկերի առաջի դեմքեն եկե կայն է ժողորդի խետ, բան էր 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 էր։ Մեն գիտենք որ ժողորդի ձայն են ձերմուտ, մե ես տեղում, ժողորդը պահանջում է խիստ էր, խիստ, մակսիմում խիստ էր։ Հորձությունների մեջով անցնենք, բայց ձեր լավատեսությունը ուժը վստահություն է տալիս, որ մենք անցնելու ենք, հաղթահարելու ենք մեր երազած հզոր երջանիկ զարգացած երկիրը, հանուն այդ հանուն մեր զինվորների, հանուն մեր զոհերի, մենք պարտավոր ենք, մենք պարտ ունենք իրաց առաջ, պետք է ամոթով չանենք, թևաթափ չլինենք,
մեզ բոլորից ուշ կորով համբերություն մենք պետք է մեր նահատակների արյան առաջ ամոթով չմնանք։ Մենք ողջունեն ենք վարչապետ Հարգանքի տուրքը, որ պիտի տանք գիտակցված մահով սրբակործված նահատակների անմեղ հիշատակին, համարվում է բացված։ Ահա այս շիրմաքար հուշակոթողը կդառնա վառ կերոն, որ մշտապես կխնկարկի զոհված սրբակործվածների անմահանունը։ Հուշարձան կոթողի բացման համար հրավիրում ենք արցախյան գոյամարտում զոհված ազատամարտիկների հարազատներին։ Հայր մեծ, որը ինձս սուրբ երիցի անուն քո, եկեցե արքայություն քո, երիցին կամ քո, որպես երկինս եւ երկրի ըսաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիլս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեմ, զիքոյ արքայություն եւ զորություն եւ բարգավիտյանս ամեն։ Thank you.